Այսօրվա դրությամբ Արցախում ատիպի H1N1 գրիպի հաստատված 19 դեպք կա, որից 10 մեծահասակներ են, 9 երեխաներ։ Այս թիվը մեզ չի ահազանգում, սա ընդամենը հաստատում է այն, որ մենք ունենք գրիպի, գործ ունենք գրիպի այս տեսակի հետ, և պահանջվում է և մեզանից, և հասարակությունից, որ անհրաժեշտ բոլոր պահանջները, նորմերը պաշտպանեն, որի արդյունքում մենք բարդություններ չենք ունենա, ծանր դեպքեր չենք ունենա։ Օրորի թվերի փոփոխվելը աճի միտումով փոխնախարարը բացատրում է նրանով, որ վերին շնչուղիների վարակով ընդունված բոլոր հիվանդներից վերցված քսուկները հետազոտության են ուղարկվում Երևան, և H1N1 վիրուսի հաստատման մասին տեղեկություններն էլ ստանում են ըստ օրերի։ Նույն ժամանակ ընթացքում բուժված և հիվանդանոցներից դուրս գրված հիվանդներ էլ կան։ Ըստ Զոյա Լազարյանի, վերջին շաբաթվա ընթացքում ամբուլատոր, տնային և շտապ օգնության կանչերի թիվը չի աճել։ Առողջապահության նախարարությունն աշխատանքները կազմակերպում ում ինչպես հիվանդների բուժման, այնպես էլ վարակի տարածումը կանխելու ուղղությամբ։ Իրավիճակը հանրապետությունում գնահատվում է որպես ոչ լարված, խուճապի մատնվելու բացարձակապես ոչ մի հիմք այսօրվա դրությամբ մենք չունենք, բուժ հիմնարկները բոլորն էլ այսօր աշխատում են, չի ասի արտակարգ ռեժիմով, բայց ավելի զգոն և սանիտարահակահամաճարակային ռեժիմի նորմերի խիստ պահպանմամբ։ Բուժ հիմնարկներն ըստ պաշտոնյայի ապահովված են անհրաժեշտ դեղամիջոցներով և պարագաններով, աշխատում են ավելի խստացված ռեժիմով, բայց կարանտին հայտարարված է միայն մանկական հիվանդանոցում և ծննդատանը։ Նախարարության պատրաստած հուշաթերթիկներն էլ վերաբերում են հղիներին և երեխաներին։ Առավել վտանգավոր H1N1 վիրուսով հիվանդներին արտաքուստ դժվար է տարբերել սովորական գրիպով հիվանդներից, և բժշկական հուշաթերթիկները, որոնք կարելի է ստանալ պոլիկլինիկաներում կամ ծննդատանը, հուշում են, թե որ դեպքերում է անհրաժեշտ բժշկի դիմել, ինչ է անհրաժեշտ և ինչ է հարգելվում անել գրիպով հիվանդանալու դեպքում։ Օրինակ, կարևոր է հսկել մարմնի ջերմաստիճանը, բայց հարգելվում է ասպիրինի կամ ասկոֆենի օգտագործումը, խրախուսվում պարացետամոլի և նուրաֆենի օգտագործումը։ ԼՂՀ առողջապահության նախարարի տեղակալ հայտարարեց, որ հանրապետությունում այնպիսի վիճակ չէ, որ դադարեցվեն պարապմունքները կրթօջախներում։ Դպրոցները և մանկապարտեզները ֆիլտրվում են, դրանում տեղի բուժազնակազմին օգնում են մանկավարժները գրիպով հիվանդ երեխաներին տուն ուղարկելով։ Նույն վերահսկողությունը տարվում է նաև գյուղական բնակավայրերում։ Հիվանդության առումով ուշագրավ գյուղ ըստ պաշտոնյայի Արցախում չկա։ Բացականների թիվը համենայն դեպս որոշ չափով ավելի շատ է, բայց մենք ուշադրությունը դարձնում ենք ոչ թե բացակայողների թվի վրա, այլ արձանագրված դրանցից հիվանդների թվի վրա։ Այնպես որ այս պայդրությամբ մենք մոտավորապես կարող ենք ասել, որ աշակերտների ու նախադպրոցական տարիքի երեխաների մոտ 3-5% է, որը որ զուծ վերին շնչական ուղիների սուր վարակի պատճառով, ասենք, բացակայում է դպրոցներից, իսկ սա մեզ դեռևս անհանգստացնող ցուցանիշ է։ Չնայած վարակը տարածվում է շփման միջոցով և մարդկանց տեղաշարժի շնորհիվ, Զոյա Լազարյանը չի կարծում, որ վիճակն այնպիսինն է, որ Արցախ եկողների և մեկնողների առողջապահական հսկողության և հետազոտման մեխանիզմներ կիրառվեն։ Հսկող մեխանիզմները, համաճարակաբանական իրավիճակը պետք է հուշի, որ իրավունք ունենանք կամ անհրաժեշտ գտնենք, ասենք, նման մեխանիզմներ կիրարկել։ Այսօրվա համաճարակաբանական իրավիճակը մեզ թույլ չի տալիս կամ անհրաժեշտ չեն գտնում նման որոշում կայացնելու համար։ Այսօրվա դրությամբ Արցախի բուժ հիմնարկներում վերին շնչուղիների սուր վարակի հիվանդությամբ ստացիոնար բուժում ստանում է 82 հիվանդ, որից 38-ը երեխա է։ Հիվանդներից 47-ի մոտ, այդ թվում 13 երեխայի մոտ, թոքաբորբ է հայտնաբերված։ Հիվանդների վիճակը գնահատվում է բավարար։ Վերակենդանացման բաժանմունքում բուժվում է 1 մարդ, որի վիճակը գնահատվում է միջին ծանրության։ Փոխնախարարը հայտնեց, որ հիվանդության բուժումն անվճար է, անկախ հիվանդի սոցիալական կարգավիճակից, իսկ առաջկա ոչ աշխատանքային օրերին բուժ հիմնարկները շարունակելու են ընդունել հիվանդներին, սահմանված է հերթապահություն։ Լուսինե Ավանեսյան, Մերժան Հայրապետյան, օր։